Սողոմոնյանը Ալիսն իր Facebook-յան էջում գրում է. «Իշխանատենչ դավաճանների երկիր Հայաստանս. Ռևանշիստ ներքին դավաճաններ, իմ հոգսը դուք չեք, մեր հրաշք երկիրն է ափսոս. Այս մեր երկիրը օտար է ձեզ, ինչպես դուք եք օտար մեր երկրին և մեր ժողովրդին. Արտահերտ ընտրություններում էլ ձեր նախկին ոչ չփոխեցիք և կաշառքի և կեղծիքների դիմեցիք, բայց երբ բռնվեցին և պատժվում են ձեր կաշառատուներն ու կաշառակերները, դուք նրանց քաղ բանտարկյալ համարեցիք և օրնի բուն ձեր ծախու լրատվամիջոցներով հաչում եք, հաչում ու թույն թափում մեր երկիրն օրենքի երկիր դարձնել ցանկացող օրինական իշխանության վրա. Ես փոքրիկ քաղաքի բնակիչ եմ և այնտեղից չեմ հեռանա, որպեսզի նա էլ ավելի չփոքրանա», այսպես ասել է հույն պատմիչ փիլիսոփա Պլուտարքոսը, ով ուշադրությունը սևեռում էր իր պատկերված հերոսների բարոյական բնութագրի, նրանց մարդկային արժանիքների վրա. Քոչողլի Ռոբիկի տխրահրչակ ղեկավարման 10 տարիներին Պլուտարքոսի ազնիվ մտածումն ունեցող, բայց այդ մարդակե Ռոբիկի ռեժիմի պայմաններին չդիմացող 100 հազարավոր հայեր ստիպված են հեռանալ իրենց հայրենիքից. Պլուտարքոսին հիշեցի, որովհետև Հայաստան Դաշինքի հանցագործ ղեկավար Կարիճ Ռոբեն և նրանից ոչ պակաս բոլոր ժամանակներին հող վաճառող Հայաստանի ներքին թշնամի դաշնակները հանցագործ Ռոբիկին վերստին ղեկավար կարգել ցանկացող հայադավ ուրիշ ստրուկները չունեն այդ ազնիվ փիլիսոփայի մտածումը, չունեն հայրենիքի զգացողությունը և շարունակում են մեր երկիրը ներսից քայքայել. Երկրի փոքրանալը, երկրի բաժին հասած դժվարությունները դրանց համար դարձել են ռևանշի հասնելու իշխանություն զավթելու միջոց, լինելով մեր երկրին և մեր ժողովրդին թշնամի և դավաճան, դրանք իրենց բազմաթիվ մեդիա կայքերով, հեռուստատեսություններով փորձում են ստվեր գցել իշխանության ջանքերի վրա, որը պայքարում է և արտաքին և ներքին թշնամիների դեմ։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի դավաճան ղեկավարի, նույնքան դավաճան անդամների կողմից արտոնած կայքերն ու դրանցում աշխատող ծախու լրագրողները Քոչողլի Ռոբիկի շռայլած փողերով շարունակում են արատավորել ժուրնալիստի բարի անվանումը, այնինչ կարգին ժուրնալիստը նախ իր երկրի շահերի պաշտպանը պիտի լինի, ոչ թե հանցագործի, ոչ թե իրենց երկիրը կեղծիքներով ոտք դրած և այդ երկրում սպանություններ և թալան կատարած ստահակին, միթե անբաստանյալի կողմից իրենց շպրտած այդ գրոշներն ավելի արժեն, քան ժուրնալիստի բարի անունն ու հայրենիքի զգացողությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ Քոչողլի Ռոբիկին, ասեմ, որ ազգային ժողով մուտք գործող նրա ղեկավարած Հայաստան արեստացին խմբ որման գողավազակ անդամներն օրենսդիր այդ մարմին են մտնում, ինչպես իրենք իրենց բացահայտ խոստովանում են, ոչ թե նորմալ ընդդիմադիր կեցվածքով երկրի շահերը պաշտպանելու, ոչ թե իրենց պահվածքով ժողովրդի վերաբերմունքը շահելու, այլ իշխանատենչության իրենց դավադիր ծրագիրն իրագործելու։ Դա Ղարաբաղյան դավաճան և մաֆիոս կլանի և ազգադավ դաշնակների այն ծրագիրն է, որի մի փուլը այդ դավադիր կլանի ղեկավար անհայրենիք Ռոբիկ Քոչարյանի ու կլանի անդամ մի քանի թափթփու գեներալների դավաճանությամբ 44-օրյա պատերազմում արձանագրվեց պարտությունը։ Դրա շարունակությունը պիտի լինի Հայաստանում իշխանության զավթումը, հաղթելու համար վերամբարձ ոճով արտահերտ ընտրությունների գնացող Քոչարյան Ռոբիկը, որ նախընտրական շրջանում հաշվում էր Նիկոլ Փաշինյանի իշխանության տապալման օրերը, ժողովրդի հուշկու ապտակը ստացավ ընտրություններում պարտվելով, թուրք ալբանախառնուրդ այդ Քոչողլին, երբ տեսավ, որ իշխանության հասնելու արդար ճանապարհն իր բանը չէ, որդերի համառությամբ շարունակում է կրծել, փորձում է քայքայել երկրի հիմքերը, դա արդարության դեմ պարտության կրած ռևանշիստների բնույթն է։ Մեր երկրի այդ ներքին տականքներն ինչ պաթոսով են բարբաջում սահմանային միջադեպ երի մասին, հորթային ինչ հրճվանք են ապրում երկրի դժվարին վիճակից, ինչ ակտիվությամբ են տարածում Ադրբեջանից եկած ստահոդ լուրերը, երկրի ցավերին անտարբեր նրանց այդ պահվածքը մարդկային բարոյականության ոչ մի նորմի մեջ չի տեղավորվում։ Դրանք երկիրը ներսից քանդող այդ ներքին թշնամիները կարծում են, թե արդեն պատսպարվել են պատգամավորի անձեռնմխելիության պատնեշով, բայց չեն գիտակցում, որ ազգային պետականության շահի դեմ, արդարության դեմ իրենց երևակայած այդ պատնեշը շատ արագ է փուլ գալու։ Դրանք իշխանատենչ այդ վրիժարու ռևանշիստներն այն խառնաշփոթ գլուխներից են, որոնք պխտորում են ջուրը և իրենց կեղտոտած ջրում առայժմ իրենց լավ են զգում, ասում եմ առայժմ, որովհետև հատուցման պահը չի կարելի բաց թողնել և մեր երկիրն ու ժողովրդին օր առաջ պետք է ազատել այդ մոլախոտերից։ Հետ գրություն, դրանց պատիժը չի կարելի հետաձգել, որովհետև ինչպես Դոստոևսկին է բնորոշում դրանց նմաններին, ստոր հոգին ճնշման տակից դուրս գալով ինքն է սկսում ճնշել, դրա առաջ են առնել է պետք և դա համոզված եմ կարվի մեր ժողովրդի միակամությամբ, հավաքական ուժով և դրանց չուգունե գլխին, վաղ թե ուշիչնելու են պողպատե մանդատի օրինական հարվածները։ Ալիս Սողոմոնյան։ Սենսացիոն բացահայտում, պարտադիր տարածել, որ դավաճաններին ճանաչեն, տեսանյութը պատտվում Վանեցյանի և Ծառուկյանի մասնակցությամբ, հենց առաջին կրակոցից իր ջոկատով դիմել են փախուստի։ Սենսացիոն բացահայտում, պարտադիր տարածել, որ դավաճաններին ճանաչեն, տեսանյութը պատտվում Վանեցյանի և Ծառուկյանի մասնակցությամբ, հենց առաջին կրակոցից իր ջոկատով դիմել են փախուստի, Ռեգինա Պրազյանն իր էջում գրում է։ Ադրբեջանական մամուլում տեսանյութ է պատտվում Վանեցյանի և Ծառուկյանի մասնակցությամբ։ Տեսանյութում ասվում է, որ ադրբեջանական զորքը, երբ հարձակվեց նախկին Ադրբեջանի Շորշ գյուղի վրա, Վանեցյանն ում հանձնարարված է Շուշիի պաշտպանությունը, հենց առաջին կրակոցից իր ջոկատով դիմել է փախուստի։
Այնտեղ նշվում է նաև, որ Վանեցյանը, որը նախկին իշխանության ներկայացուցիչը հանդիսանում, այժմ աթորակռիվ անողներից մեկն է։ Տեսանյութում կա նաև Գագիկ Ծառուկյանը, որի ստի կծիկը շատ շուտ քանդվեց եւ չնայած դրսից ստացած հսկայական օգնության Ծառուկյանը իր կազմած ջոկատով զինվեց, բայց հետևեց Վանեցյանի քայլերին։ Իրականում դեռ պետք է պարզվի, թե ադրբեջանական մամուլի այս երկու աստղերը իրականում վախից միզել են տակները եւ դրա համար փախուստի դիմեցին, թե Քոչարյանը հանձնարարել էր, որ բոլորը վիզ վերցնեն հայրենիքի սահմանները պաշտպանելու վեհ գործը եւ մտածված եւ կազմակերպված թռնեն, թողնելով մեր մի բուր հողը անպաշտպան եւ գան Երևանում անկարգություններ կազմակերպեն։ Մեր ամոթն են սրանք եւ դեռ հանդգնում են մարդկանց մեջ դուրս գալ, թե ինչ երեսով եւ թե ինչ սրտով։ Չմտածեք, թե այսքանից հետո անպատիժ եք մնալու։ Սպասենք #թուլամորթփթիրներ #2գավնավոզ իրենց խուժաններով։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հանդես են եկել սահմանային լարվածության թեմայով հայտարարությամբ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Ստեֆան Վիսկոնտի Ֆրանսիա, Էնդրյու Շոֆեր ԱՄՆ, Իգոր Խովայև ՌԴ հետևյալ հայտարարությունն են տարածել կապված հայ-ադրբեջանական սահմանային լարվածության հետ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները մտահոգված հետևում են Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի վերջին միջադեպերին, ներառյալ զոհերի եւ վիրավորների մասին տեղեկությանը։ Համանախագահները Հայաստանին եւ Ադրբեջանին կոչ են անում անհապաղ թույլատրել լարվածությունը ձեռնպահ մնալ Սադրիչ հռետորաբանությունից եւ գործողություններից եւ կատարել նոյեմբերի 9-ի ստորագրված Եռակողմ հայտարարությունը և հրադադարի հաստատման համատեղ մյուս համաձայնությունների բոլոր դրույթները։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները եւս մեկ անգամ նշում են հակամարտության հիմնական առանցքային խնդիրների, բանակցային համապարփակ եւ կայուն կարգավորման անհրաժեշտությունն ու կողմերին կոչ անում համանախագահների հովանավորությամբ հնարավորինս արագ վերադառնալ բանակցություններին։ Համանախագահները կրկին առաջարկում են իրենց միջնորդությամբ կազմակերպել ուղիղ երկկողմ խորհրդակցություններ, որպեսի կողմերը վերանայեն եւ համատեղ համաձայնեցնեն կառուցվածքային օրակարգը, արտացոլելով իրենց առաջնահերթություններն առանց նախապայմանների։ Մինսկի խմբի համանախագահները վերահաստատել են իրենց աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի գործող նախագահի անձնական ներկայացուցիչի եւ նրա թիմի շարունակական ջանքերին, նշվում է հայտարարության մեջ։ Երեկի հայտարարությունը, որով նրանք կողմերին կոչ են անում առանցին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ուզում եմ հիշեցնել, որ մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել այս կոչին, մինչդեռ Հայաստանը բազմիցս ընդգծել է իր պատրաստակամությունը ցանկացած պահի սկսելու բանակցային գործընթացը առաջարկվող ֆորմատով։ Մենք արտահայտել ենք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատից դուրս գտնվող հարցերի վերաբերյալ երկխոսության մեջ լինելու մեր պատրաստակամությունը։ Այսուհանդերձ Ադրբեջանը իր բոլոր գործողություններով փորձում է խափանել երկխոսության որևէ հնարավորություն, հռետորաբանությամբ եւ գործողություններով վարկաբեկելով նաեւ նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի Եռակողմ հայտարարությունները։ Մասնավորապես ի հեճուկս 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 8-րդ կետի Ադրբեջանում